հասարակության մեջ, այլևս պատվաբեր չէ ուսուցիչ աշխատել։ Այսօր մենք մի իրավիճակում ենք հայտնվել, որ դպրոցում մենք ունենք թոշակառուներ, հյուսյունից բարձր ուսուցիչներ եւ չունենք դիմորդներ, որովհետեւ մանկավարժական բուհեր ավարտածները եւ անգամ այլ բուհեր ավարտածների համար հիմա պատուհան է բացվում, որպեսզի գան դպրոց, եթե առաջին անգամ մրցույթը չիրականանում։ Այնուամենայնիվ ես վստահ եմ, որ այդ ֆիզիկոսը, քիմիկոսը, որ աշխատում է այլ ոլորտներում, ինչ որ մասնավոր ուսումնական կառույցներում, լաբորատորիաներում, մասնավոր հատվածում աշխատանք է գտնում անգամ ցածր աշխատավարձով, չնայած ուսուցիչների աշխատավարձի ցածր էլ այն կողմ որևէ բան հնարավոր չէ պատկերացնել, այնուամենայնիվ իրենք չեն գալու դպրոց աշխատեն։ Եվ դրան զուգահեռ, օրինակ սեպտեմբերին մենք յուրաքանչյուրը սպասում ենք մոտավորապես 10 ուսուցիչի դեֆիցիտ, որովհետև մեզ արդեն տեղեկացնում են մեր գործընկերները, որ հաջորդ ուսումնական տարուց հարգելով դպրոցի տրամաբանությունը, ծանրաբեռնվածությունը, նաև իրենց առաքելությունը, իրենք կձգեն կավարտեն տարեն, բայց այլևս չեն պատրաստում աշխատել դպրոցում, հաշվի առնելով այն ծանրաբեռնվածությունը, պատասխանատվությունը, փաստաթղթային ծանրաբեռնվածությունը, անհարկի բյուրոկրատիան, հասարակության վերաբերմունքը։ Մենք նայեք մեր սերիալներում ուսուցչին ինչ տեսքով են ներկայացնում, հա, ծրված բերանով ինչ-որ մի երիտասար որպես ուսուցիչ խոսում է, եւ մեր հասարակության անդամները, որոնք որ մտածում արդեն վաղուց դպրոցը ավարտել են, հա, կոմունիստական ժամանակ, մտածում են հիմա ուսուցիչը այդ տեսքը ունի։ Փոխանակ մենք մտածենք ինչպես անենք, որ ուսուցչի հասարակությունը, հարգը, իր հեղինակությունը բարձրացնենք հասարակության մեջ եւ դարձնենք գայթակղիչ մասնագիտություն։ Մենք սկսում ենք ռեֆորմները երկրորդ երրորդ կետից։ Իհարկե այդ ռեֆորմները անհրաժեշտ են, այն որ մենք փոխնախարարը ճիշտ է ասում, որ մենք կանգնած ենք լուրջ խնդիրների առջև, էլ ուր ավել կործանվի, հա, կամ կոլապսի ենթարկվի, ճիշտ է ասում, բայց նաև պետք է հասկանանք մեր որ կետից ենք սկսում եւ ուր ենք գնում։ Առաջին հերթին պետք է մենք մանկավարժական բուհը կարգի բերենք եւ այնտեղ գուցե ինչ-որ մեխանիզմներ մշակենք, որտեղից որ շրջանավարտը կցանկանա գալ առաջի երկու տարին աշխատել դպրոցում, հետո աստված իր հետ, գուցե իր համար ուսուցչի կարիերան գայթակղիչ լինի դրանից նաև։ Մեր դերակատարությունը շատ մեծ, ինչպես մենք կմոտիվացնենք, ինչպես մենք կվերաբերենք այդ երիտասարդ աղջնակին կամ թղային, որ մուտք է գործում, արդյոք չենք վախեցնի դպրոցով։ Մենք պետք է մեխանիզմ մշակենք, բերենք դպրոց ուսուցիչների, որովհետև հաջորդ տարվանից, եթե նոր չափորոշիչը ուժի մեջ է մտնում, ամբողջովին փոխվում է կրթության պարադիգմը, տրամաբանությունը։ Մենք ամբողջությամբ փոխելու ենք մեր վերաբերմունքը կրթության նկատմամբ։ Այնտեղ կարողնակությունների վրա է շեշտը դրվում, այդ նշանակում է, որ մեր ուսուցիչների ծանրաբեռնվածությունը տասնապատկվելու է, հարյուրապատկվելու է, մինչև 5-րդ դասարան միավորային գնահատական չդնել, այդ նշանակում է փաստաթղթային ահռելի պորտֆոլիոների ձևավորում, այնտեղ ահռելի աշխատանք է տարվելու։ Այսօր էլ դասվարները հարցադրում են ինձ առաջև ներկայացրել, իսկ ինչպես է լինելու մեր վարձատրությունը, եթե մենք այսպես պետք է վարձատրվենք եւ իրականացնենք մինչեւ 4-րդ դասարան, 5-րդ դասարան երեխաների գնահատում ոչ միավորային, այլ պորտֆոլիոների տեսքով, ապա մենք կգնանք մասնավոր ուսումնական կենտրոնները ու այդտեղ հանգիստ կաշխատենք, հա, դաս կտանք, դասապատրաստող կդառնանք եւ կլքենք դպրոցը։ Այս պարադիգմի փոփոխությունը չափորոշ չի, ահռելի կոնսոլիդացիա է պահանջում, ահռելի։ Մենք որպես ղեկավարներ պետք է լինենք այն մերանը, այն կապող օղակը, որ այն եղած ուսուցիչներն է չթողնեն փախնեն դպրոցից։ Մեր հեղինակությունը, մեր աշխատանքը, մեր այդ թիմային ոգին եւ մասնակցային կառավարման սկզբունքները, որոնք որ էլ ավելի պետք է արմատավորվեն, այո, այդ բյուջեի ձևավորումն էլ, ինչ պետք է գնվի դպրոցի համար, մենք պետք է մտածենք ո՞նց անենք, որ այդ գործընթացում ներգրավենք ուսուցչին, տնողական համայնքը, այլ ոչ թե նրանց ավելի վանենք այդ գործընթացից, տանք ինչ-որ վարչա կան լայն լիազորություններ ունեցող կոորդինատորի, որ իրականում ինքը գործադիր մարմնում ավելի շատ տնորենի լիազորություններ ունի, քան կոորդինատորի, որովհետև նրա վրա շատ փոխանցված է շատ լիազորություններ։ Ես հիմա վերջացնում եմ։ Այսինքն այս կրթության չափորոշչի փոփոխությունները արմատական պահանջում են ինտեգրում, համերաշխություն եւ
մեր եւ ուսուցիչների միջև լայն համագործակցություն եւ համերաշխություն եւ նոր ուսուցիչներ ներգրավելու գործիքներ։ Եթե մենք դրան զուգահեռ կրթական մոդելն ենք կառավարման փոխում եւ դնում ենք турբուլենտ վիճակի մեջ դպրոցը, այստեղ շատ հարցեր են առաջանում։ Իսկապես մեր գործընկերները շատ նշեցին, որ արդյոք այդ վարչատնտեսական ղեկավարը, կոորդինատորը, տնօրենը, ինչ էլ անվանեք, ինքը միևնույն է իր գործառույթների բնույթով տնօրենը, որովհետև ներկայացնում է լիազոր մարմնում, կազմում է հաստիկացուցակ, տարիֆիկացիա, չնայած դա ավտոմատ գեներացվում է, ամիս համակարգում, այնտեղ աշխատանք էլ չկա անելու առանձնապես։ Այսինքն այդ երկու անձերի միջև լրացուցիչ լարվածություն ու կոնֆլիկտ առաջացնելու արդյունքում մենք արդյոք չենք դնի դպրոցը ավելի շատ ցնցումների մեջ։ Եվ եթե կան կառավարման խնդիրներ, իսկ դրանք կան, ես դրանց հետ համաձայն եմ, գուցե անհրաժեշտ է մեզ հետ քննարկումներ լայն ծավալել եւ հասկանալ իրականում այդ կառավարման ճգնաժամի մեխը որտեղ է։ Հաստատ դա վարչատնտեսական ղեկավարի հաստիքի մեջ չէ, որովհետեւ ես դες մի հատ պարս բանաձև բացեմ։ Այդ դպրոցի բյուջեն կազմված է 85-90% աշխատավարձերից ուսուցիչների, որը հաշվապահ 10 րոպեում հաշվում տալիս է։ Մնացածը այնտեղ կոմունալ վարձեր են, մի 5% outsource-արվող որոշակի ծառայություններ, IT-ն է, գնումներն է եւ այլն, եւ այնտեղ մոտ 3-4% մնում է գումար, որը որ դպրոցը տնօրինում է կապիտալ ներդրումների գույք առնելու համար։ Այսինքն, գյուղական դպրոցների դեպքում դա 0-ին մոտ գումար է, իսկ Երևանյան ամենահարուստ դպրոցների, մեծ դպրոցների, չգիտեմ, շատ աշակերտի ունեցող դպրոցների դեպքում դա 5-15 միլիոն դրամի մասն է խոսքը։ Այդ գումարը, եթե մարդ չի կարողանում արդյունավետ կառավարել եւ ճիշտ կանխատեսումներ անել բյուջեի, ճիշտ գնումներ անել, որոնք որ այնուամենայնիվ բխում են կրթության բովանդակությունից, նշանակում է այնտեղ այդ մարդը իր տեղում չէ։ Կարելի է նաեւ վերապատրաստել այդ մարդկանց, կարելի է լիքը գիտելիքներ տալ, բայց ասել, որ մի հատ վարչատնտեսական ղեկավար, որը որ օրական զբաղվածությունը լինելու է իմ հաշվարկով 15-20 րոպե ու առանց իր գործադիր մարմին, կարծում եմ այդքան էլ նպատակահարմար չէ։ Եվ ես առաջարկում եմ այնուամենայնիվ շարունակել մեր քննարկումները կառավարման մոդելի փոփոխության հետ կապված, որովհետև մենք այստեղ տեսնում ենք մեծ ռիսկեր եւ չենք ուզում, որպեսզի դպրոցը հիմա ցնցումներից 5 պակաս նորից ընկնի լրացուցիչ ցնցումների մեջ։ Եվ պարոն Փախչյանյանի ասասն եմ ուզում ամրապնդել, որ այո, նաև տնօրեն դպրոցի պետք է լինեն ոչ միայն այն մարդիկ, որոնք որ մանկավարժի որակավորում ունեն, այլ շատ ավելի պայծառ երիտասարդներ կան, որոնք որ կառավարման ոլորտում փորձ ունեն, ուզում են գալ դպրոց, եւ նրանց համար պետք է այդ դուրը փակել։ Եվ կարծում եմ այդ մանկավարժականի դիպլոմով մարդիկ 30 տարի առաջ ավարտած, չեմ կարծում իրենք լավագույնը կարող են հավակնել, լինել ժամանակակից չափորոշչին համապատասխան կրթության կառավարիչներ։ Շատ բաներ ունեմ ասելու, շնորհակալություն, բայց ժամանակը չի ներում։